Խանութում տակա ասած։ Եկել եք 2 կոպեկ եք վերցրել։ Այդ 5000-ները ես անգիր գիտեմ։ Իմ ներկայությամբ ա եղել 5000-ները։ Էդի Նիկոլի կյանքն ես պատմում։ Ոչ, Քոչարյան իմ Սերժի։ Դու հողատու Նիկոլի կյանքն ես պատմում։ Հողատու Նիկոլ, նա գնա հող է ուզի։ Վահագն Ալեքսանյանի մայրը սադրում է, չեմ վստահում ակցիայի մասնակիցներին։ Հենց հիմա գտնվում է Զեյթունում Մի րոպե, լա, մի րոպե։ եւ սադրում է։ Մի րոպե։ Ողջի ձեռդ քաշ ասացի։ Էն ինչ էր խոսում։ Դու ես են ընդդիմադիր լրագրականներ։ Այ համաշխարհային լրփեր։ Երևանում։ Դուք երբ որ ձեր որդու հայրը կասեք ով է, այն ժամանակ կգաք ինձ կասեք լիր։ Ես հասկացա ես։ Դու ով ես, որ Հասկացա։ այս ծաղրությունը դրվես։ Ով ես դու։ Դու ինչ իրանքով ես իրան վիրավորում։ Ես ասում, Դու ինչ գործ ունես նրա։ Մի անգամ գնացել ես եւ որ անգամ եկել։ Այ ողորմելիներ։ Սաղ վառվում եք իմ տոյ բառերից, որտեղ շպրծում է սաղ Երևանի լրփերի։ Քո տղան ազգի դավաճան է։ Մարդասպան հող։ Քո տղան ազգի դավաճանների հետ կոալիցիա կազմած ղեկավարությունից է։ Ինչ է, դա քո մարդը, քո հետ ինչ արել։ Ով ես դու, ով ես քեզանից ներկայացնում։ Երբ որ կիմանաք իմ հայրը ով է, այդ ժամանակ կխոսեք։ Հայրն էլ իմացիր ով է։ Իմ հորն էլ իմացիր։ Թուրքերի շահեր սպասարկողներին ա պաշտպանում։ Այսօր ցերեկ մի անգամ եկավ այս կինը։ Մի րոպե, ես եկա իմ լիրքը նկարում եմ։ Ես եկա Հետը դու ես։ Բառեր ես թափավորի։ Բասի։ Խենա իմ ես կին ես։ Էժան խուժան տղետ է։ Ո՞վ է խուժան։ Գու տղետ։ Մի րոպե, մի րոպե։ Աթոռի կռիվ կենես, չալիկ ես առեք։ Այ ողորմելի ագրակետներ։ Սիրելի հայրենակիցներ, նոր ականատես եղաք, ինչպես ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանյանի մայրը սադրիչ գործողություններ էր անում։ Ասենք, որ այսօր ավելի վաղ եկել էր այստեղ, ավելի վաղ եկել էր այստեղ եւ էլի փորձում էր վիրավորել մեր ակցիայի կազմակերպիչներին։ Գնաց տուն, եկավ երեկոյան, որպեսզի իր սադրիչ գործողությունները շարունակի։ Քաղաքացիները ճանապարհեցին տուն։